Իհարկե գայթակղությունը մեծ է, մի կողմից շատ ես ուզում եւ ես կիսում եմ բոլոր այն էմոցիոնալ շեշտադրումներով անկեղծ ելույթները, որոնք այստեղից հնչեցին։ Մյուս կողմից էմոցիաների մեջ պետք է չմոռանալ նաեւ աշխատանքը եւ հասկանալ, թե բոլորս միասին ինչպես ենք մոտեցնում այն օրը, որ այս մարդկանց նկարները վերածվեն իրենց ֆիզիկական ներկայության։ Իհարկե, վաղուց այս դահլիճի այս հատվածում այսպիսի պատկառելի մարդիկ չեն նստել։ Այս մարդկանց նկարները շատ ավելի հնչեղ են, շատ ավելի հայրենասեր, քան 2-3 շաբաթը մեկ այդ բազկաթոռներում նստող մարդկային քաղաքական զանգվածը։ Ինչևէ, ես փորձեմ խոսել նաև գործնական առաջարկությունների լեզվով, որովհետև այո, երբեմնի երկիրը Հայաստանը, որ թանգարան էր բաց երկնքի տակ, այսօր բանտ է բաց երկնքի տակ։ Եվ մենք ճմրթվում ենք, նեղվում ենք, ջղայնանում ու հայհոյում ենք անարդարությունից, որովհետև անարդար է, որ այս ամեն ինչը դեռևս մեզ հետ կատարվում է, եւ անարդար է, որ այն մարդիկ, ովքեր այս ամենը բերել են մեր գլխին, դեռևս իրենց առնվազն քաղաքական պատիժը, այն է, իշխանազրկումը չեն ստացել։ Էլ չեմ ասում իրավական եւ Աստծո պատժի մասին։ Հարգելի ներկաներ, բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ այսօր հետևում են, մարդկանց անտարբերությունը եւ լռությունը, այո, ծնում է քաղբանտարկյալներ։ Ինչ ճիշտ հասկացեք, այստեղ որևէ անձնական պատմություններ չեն։ Քաղբանտարկյալները անձնական պատմություններ են եւ անձնական պատմություններ չեն։ Ընտանեկան են, այո, մարդիկ կամ բարեկամներ եմ տեսնում, բայց դա երկրի պատմություն է, երկրի քաղաքական ողբերգություն է։ Եվ այո, ամեն մի անձնական ընտանեկան պատմության հետևում կա երկիր եւ այդ երկրի դարդը, այդ երկրի պրոբլեմը, այդ երկրի հիվանդությունը։ Երբեմն տարբեր թվեր ենք ասում, հա, ինչքան քաղբանտարկյալ կա երկրում։ 20 էինք ասում, 30 էինք ասում, 40, 60 արդեն։ Բայց քաղբանտարկյալները միայն ստատիստիկա չեն, դրանք ճակատագիր են։ Թեպետ վատ է, որ մենք մինչև հիմա չգիտենք այդ մարդկանց թիվը։ Վատ է, որ չգիտենք թիվը։ Ու չգիտենք ոչ թե նրա համար, որ այդ մարդկանց չգիտենք, այլ չգիտենք, որովհետև որևէ մեկը դեռևս կառույց անհատ, որը կվայելի բոլոր ամբողջ քաղաքական հասարակական դաշտի վստահությունը, չի նստել ու չի հաշվել ու չի սահմանել քաղբանտարկյալների քանակը, ովքեր են այդ մարդիկ։ Այո, դեռևս խաղում ենք ընդդիմության դաշտում սվոյ չուժոյ խաղը։ Վայ, էսի իմ քաղբանտարկյալն է, վայ, էնի իմ քաղբանտարկյալը չի։ Լուսաբանման մեջ ենք խաղում, խոսույթի մեջ ենք խաղում։ Կներեք, անգամ այստեղ այսօր մի քիչ խաղացինք։ Դրա համար ես անուններ չեմ տալու։ Հասկանում եմ բոլորի անունը տալ հնարավոր չի, բայց դա էլ ճիշտ չի, երբ որ ընդդիմության հասարակական քաղաքական դաշտում այդ բաժանումը, քաղբանտարկյալների գոյությունը միս վսիլեննայա չի էլի, որ մարդը իր սրտի սիրած բանին կամ նախընտրած քաղբանտարկյալին ընտրի, ասի՝ «Էս է իմ քաղբանտարկյալը»։ Էսպես է, ցավոք սրտի, եւ այս բոլոր հարցերը գուցե տհաճ են, բայց պետքա բարձրաձայնվեն։ Հաջորդ ասելիքս, այո, այս քաղբանտարկյալների գոյությունը անձնական պատմություններ չեն միայն, նրանք նաև քաղաքական հիվանդության ախտորոշում են։ Օրերս կարդացի, որ 20 օր բանտախցում անցկացրած Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին գիրք է գրել իր 20 օրվա բանտային կյանքի մասին։ Ողջ հարգանքով Ֆրանսիայի նախկին նախագահի հանդեպ, շատ անձնական մեծ համակրանքով, բայց պատկերացնում եք, եթե Մամիկոն Ասլանյանը իր 2.7 տարվա մասին գրեր, «Վայնա ի միր» էր լինելու, կամ որևէ մեկը այսօր, կամ մենք այս խնդիրների մասին դեռ մշակույթ չենք ձևավորել խոսելու, շատ պարզ, որովհետև դահլիճում նստած 90%-ը գուցե չի անցել քաղաքացիական հասարակության, ժողովրդավարական ինստիտուտների այն տրեյնինգները, կլոր սեղանները, սեմինարները, որ մինչև 18 թիվ այն լավ ռեստորանի մենյուի նման երկրում կար, կարող էիր ընտրել ըստ քո սրտի տրեյնինգը, քո սրտի round table-ը, քո սրտի NGO-ն, քո սրտի հիմնադրամը, որը քեզ կֆինանսավորի։ Չենք անցել, չգիտենք ոնց է պետք անել, բայց դժվար չի դա սովորելը, որովհետև այո, քաղաքական բանտարկյալների ազատության համար պայքարը ունի մշակված դասական գործիքակազմ, եւ ես ուրախ եմ տեսնել այստեղ նաև հասարակական մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչներին, փաստաբաններին, որոնք այդ գործիքակազմին շատ լավ տիրապետում են։ Խոսում ենք ճանաչել է աշխարհը, որ կա քաղբանտարկյալ, թե չի ճանաչել։ Իհարկե ճանաչել է։ Ո՞նց է ճանաչել։ Տարբեր ձևերով։ Ձեր խոնարհ ծառան 3 փաստաբաներով, ռեզոլյուցիաներով քաղբանտարկյալ է ճանաչվել եվրոպական։ Հետո ինչ։ ԱՄՆ պետական դեպարտամենտի մարդու իրավունքների 23 թվականի զեկույցում Հայաստանի մասով բառացի գրած է. Հայաստանի դատական համակարգը կոռումպացված է, կախյալ է եւ քաղաքականացված։ Հա, չի գրած, որ կա քաղբանտարկյալ, բայց լոգիկա է, չէ՞, եթե դատարանը քաղաքականացված է, իր որոշումները քաղաքական են, այդ թվում կալանքները, ակնհայտ է, որ այո, չկա այդ ուղիղ հիշատակումը։ Ինչպես կասեին գեղեցիկ աղջիկները, որոնք փորձում են ռուսերեն սովորել, обидно է։ Обидно է, որ չկա։ Բայց ինչ, հանգստանանք դրանով։ Ոչ։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը նշանակել է 2022 թվականին հատուկ զեկուցող քաղբանտարկյալների գծով ԵԱՀԿ տարածքում 57 երկրներում։ Խաբար ենք դրա մասին։ Գուցե տեսական։ Դիմել ենք երբևէ։ Չէ, ես չէ։ Եթե որևէ մեկը դիմել է, մուննաթս հանում եմ։ Բայց այդ մարդը ԱՄՆ սենատոր է, ի դեպ, ամեն տարի զեկույց է գրում։ Զեկույց է գրում, գրում է Ռուսաստան, Բելառուս, Ռուսաստան, Բելառուս, դաժե Ադրբեջան գրած չի։ Իսկ կարող է մենք իրան բզենք։ Օրինակ, այսօրվա լսումներից հետո ինչ որ մի խումբ վերցնի եւ իր նախաձեռնություն, այդ նամակները սարքի նույն այդ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի special rapporteur-ին political prisoners-ի հարցով, որ մյուս զեկույցում գոնե գրենք, որ նման խնդիր մենք բարձրաձայնել ենք։ Ի դեպ, այս տարվա ռեկոմենդացիան իրա շատ կայֆոտ է եւ լրիվ բռնում է Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունների նախաձեռնության հետ։ ԵԱՀԿ տարածքի երկրների համար հետեւյալ ռեկոմենդացիան է տվել այդ հիմնական զեկուցողը քաղբանտարկյալների, կներեք, բայց կարդամ։ ԵԱՀԿ տարածքում խորհրդարանները պետք է ընդունեն բանաձևեր քաղաքական բանտարկյալների մասին։ Այսինքն Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունների այսօրվա նախաձեռնությունը ունի իր հիմքում կամ պետք է դնել դրա տակ նաև հիմք, որ դա ԵԱՀԿ հատուկ զեկուցողի ռեկոմենդացիայի կատարողականի շրջանակում է, որ եթե մերժեն, ասենք ստոպ, տղեկ, դուք եք ասել, որ պետք է արվի, կամ եթե ՔՊ-ն բնականաբար չի քվեարկելու, արձանագրել, որ չի կատարում իրանց սիրած միջազգայինների գեոպոլիտիկ հովանավորների պահանջը։ Եվ այսպիսի գործիքակազմ, որը թույլ տվեք կոչել smart գործիքակազմ, այո, պետք է օգտագործել։ Հաջորդը, միանգամից առաջարկություն եմ անում։ Այսինքն հաջորդ առաջարկությունս։ ԵԱՀԿ երկրներին խորհուրդ է տրված հոկտեմբերի 30-ը իրենց ազգային տոնացույցերում սահմանել որպես քաղաքական բանտարկյալների օր։ Ես դիմում եմ Պատիվ ունեմ խմբակցությանը, իմ հարազատ կուսակիցներիս եւ Հայաստան խմբակցությանը, խնդրեմ, արեք օրենսդրական նախաձեռնություն այս հայտարարությանը զուգահեռ նաև նման օրը մեր տոների եւ հիշատակի տոնացույցում ֆիքսելու համար։ Եւ դա իրոք ԵԱՀԿ ռեկոմենդացիա է։ Հաջորդ առաջարկս հնչեցրել եմ մի քանի օր առաջ, սիրելի TV-ներ, որպես այդ ամեն ինչով անցած եւ հələ գուցե անցնող մարդ, ձեզ ասեմ, որ շատ կարեւոր է, որ քաղբանտարկյալը նստած է, իրան TV-ով լսի, այսինքն իրա մասին լսի, որ իրան չեն մոռացել։ Պարզ է, Երևանում սփռվում են քիչ TV-ներ, ընդդիմադիր TV-ներից առաջամարտիկ TV կա, անունը չտամ, որ չստացվի կոնկրետ, որ թիրախավորում եմ, բայց ակնհայտ է, որ կարիք կա ամեն օրվա թողարկման քաղաքական բանտարկյալների մասին։ Ընտանիքի, երեխեքը գան ուղերձ անեն, ընկերները, փաստաբանները պատմեն, մարդիկ նստեն, որովհետև այդ ժամին հաստատ ձեզ հավաստիացնում եմ, քաղբանտարկյալները ուրիշ ալիք չեն նայում։ Նայում են կոնկրետ այդ ալիքը։ Եվ շատ ճիշտ կլինի, որ իրանց մասին լսեն, որ իրանք մոռացված չեն, լքված չեն, որ անկախ քաղաքական հայացքներից իրանց պաշտպանող կա, որ իրանց երեխեն իրանց տելևիզորով ծնունդ է շնորհավորում։ Օրինակ եմ ասում։ Բայց դա շատ, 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 ես դες հավաստիացնում եմ, այդ մարդկանց, մեզ, իրանց հիմա ուժ է տվելու տալու։ Սա առաջարկ է, խնդրում եմ, ես չեմ միջնորդում ձեր խմբագրական քաղաքականության մեջ, բայց խնդրում եմ դա արեք։ Դրան շրջան 2 րոպե եմ խնդրում, բայց իմ հաշվարկով կներեք։ Հաջորդ առաջարկս, նու գործնական եմ խոսում, էմոցիաները փորձում եմ դնել մի կողմ։ Քաղաքական բանտարկյալների ազատության համար կարևորագույն գործիքը կոչվում է naming, shaming, այսինքն տալիս ես մեղավորի անունը ու այդ մարդուն խայտառակ ես անում։ Մենք ֆիքսվել ենք Նիկոլ Փաշինյանի վրա, իհարկե ինքն է մայր մեղուն այս ամեն ինչի, այս քխ վիճակի, ինքն է։ Բայց այդտեղ կան այն Դովլատովի ասած, իսկ այդ դանոսները ո՞վ է գրել, այդ քննիչներն ովքեր են, այդ դատախազները ովքեր են, դրանց անունները պետք է տրվի, այդ naming, shaming, այսինքն ասել ամեն գործով քննիչների անունը, ովքեր սխալ բան են անում, ասել ամեն գործով դատախազների անունը, որոնք ապօրինի բան են անում։ Թե չէ ֆիքսվել ենք, լավ, մեր մաքսիմումը դատավորն է, մեկ էլ գլխավոր դատախազը, բա այն արանքի մուրավեյնիկը չկա, իրանք մեղք չունեն, որ համաձայնվել են անել քաղաքական պատվեր ուրիշի ընտանիքի հաշվին, պահել սեփական ընտանիքը, ուրիշի ընտանիքը քանդելու, թիրախավորելու հաշվին սեփական ընտանիքը չհասկացա։ Դա հիմնավորում չի, չէ, տուն ենք պահում։ Խի ով տուն չի պահում, այս մարդիկ տուն չեն պահում։ Իսկ ո՞վ է իրանց տունը այսօր պահում։